այդպես շրջանում կանգառում տեղ չկա, կայնած ենք մնում, ժամերով աշխատանք եմ, 77 տարեկան կին ենք, թեկուս մնացածի մասին ենք մտածում, խնդրում եմ ձեզ, թեկուս մնացածների, երկհատ աթոռ մի տեղ, իրեք հատ աթոռ մի տեղ ցավը տանը։ Կանգառի հատվածում։ Այս կան 30-46 ուղի կայնում, այդ հատվածում, և դաշտերը սաղ կերտի մեջին կորում է։ Մետրով, Որ օգնեք մեր հարցերը, մեկ էլ կօգնեք, ես դիմում եմ գրել մեր քաղաքապետին, այսօր պիտի ես այդ նամակի պատասխանը ստանայ, բայց չեմ ստացի, եվ հեռախոսը գրանցել են, կարող ավաղը մյուս օրը, ստանանք, ես ուղղակի խնդրում եմ, երեխաները չեն հասկանում, կցում են Զիբիլի աման եղնի, ամանի մեջ կցեմ, մեր երեխաները հիմա կուլտուրական են, բան, դուք հիմա բարձրացնում եք ամենացավոտ հարցերը, որ քաղաքապետանը պիտի արած լինի, այսքան տարի չի անում, ես դες լսեցի, մենք ինչ կարող ենք ես տեղային փոխարինում, ես չորս հատ տղա, որը մեկը զոհա եմ տվել, մի աղջիկ, 12 հատ հիմա թոռն եմ, 6 հատ զոհ, մեր երեխաները թող բազմազանան, թող ամեն ինչի իրանց, բանով, մենակ խնդրում եմ, թող ձեր մուրազը կատարի, ես 77 տարեկան կին եմ, ամենալավ բարիքներն են ձեր օջախում ցանկանում, դուք էլ մեծ լավ նայեք։